Այստեղ Ալիևին պետք էր, որ պարտադիր երկու դիվերսանտ մարտասպանները հասնեին միջև փետրվարի 7-ը, միջև արդարից ընդրությունը լինեին այնտեղ եւ ինքը կարողանար դրանց միջոցով որոշակի մանիպուլյացիաներ անել։ Իսկ IS-26-ը շատ երկար ժամանակ մնացել էին այնտեղ ու որևէ մեկը իրանք չէր հիշում, վերջի անգամ երևի գերիներին հիշեցին այն ժամանակ, երբ որ ընդդիմության ճանապարհն էին ուզում փակել Հռոմի կամուրջի մոտ։ Այդ բոլոր գերիներին ուղղակի խնդրում եմ, նաև հորդորում եմ, տարեք, ես հասկանում եմ, որ ձեզ ուղղակի տարե կներեք բարիս համար պաստավկա էին արել, այդ դուք շատ բան ունեք ապացուցել, ես գիտեմ, որ դուք Բաքվում էլ բոլորով ունեք հստակ պայմանավորվածություն հետ վերադառնալուց հետո որոշակի բան ապացուցելու համար, ոչ մի դեպքում չեք մտեք։ Իսկ ԿՊ-ի մասին չեմ խոսում, որովհետև ԿՊ-ն հայրենիք չունի, ԿՊ-ն ընդամենը ունի մոլուց Հայաստանալու։ 23 թվականին մենք կործրեցինք ամենակարևոր բանը, կործրեցինք Արցախը։ Ես հուսով եմ, որ 24 թվականին մենք Սյունիք չենք կործանել, օրինակ, Գեղարքունիք չենք կործանել, իսկ ինչ-որ բարեմ աղտանք չկա։TV տահավարում հրընկալել ենք իրավապաշտպան քաղաքական գործիչ Կարապետ Պողոսյանին, շնորհակալություն պարոն Պողոսյան հրավերնելու համար։ Պարոն Պողոսյան, գերիները վերադարձան վերջապես 3, 32-ից 26-ը Գյումրիից էին, տպավորություն է, որ մենք այդպես էլ չսովորեցինք ինչպես պետք է դիմավորել, ինչպես ընդունել այն մարդկանց, ովքեր գերի էին ընկել և հիմա ազատության մեջ են։ Ինչ կասեք այն աժոտաժի մասին, հա, որը Երևանից ստեղծվել է։ Տեսեք, վերադարձան գերիների մի խումբը, ցավոք սրտի մենք դերևս Բաքվում ունենք պահված պատանդներ, մարդիկ, ովքեր շատ կարևոր դեր են ունեցել թե մեր pedagogical-ության համար, թե Արցախի հանրապետության կայացման համար։ Հետևաբար, եթե մենք այս ամենը չփորձենք զուտ կոնտեքստում նայել, մենք կտեսնենք, որ այստեղ ոչ թե տեղի ունեցավ գերիների փոխանակում, ոչ թե տեղի ունեցավ, ինչպես իրենք են հայտարարում, բարի կամքի դերսավորում, այլ իրականում տեղի ունեցավ այսպես երկուսի, Ալիև Նիկոլը, նեղ անձնական շահերից բխող որոշակի մեկը մյուսին զիջելու քաղաքականություն, այսինքն մենք շատ լավ գիտենք Բաքվի բռնապետի դիշկորոշումը եւ սեպական ժողովրդին կերագրելու տարատեսակ այսպես մոլուսկներով, մասնավորապես հիշում ենք դեռևս տարիներ առաջ, երբ որ Հունգարիայից Հրամիլ Սաֆարովին տեղափոխեցին Տարան հերոսացնելու եւ ցույց տալու համար, որ այ հային սպանողը, թեգուս խաղաղ հային սպանողը ինքը ոչ մի դեպքում հանցագործ չի, այլ ինքը հերոս է, որին պետք է հերոսաբար ընդունել։ Այսինքն իր ընդրուծումներից առաջ շատ կարևոր է, որպեսզի այն երկու դիվերսանտը, որոնցից մեկը նաև Սյունիքում սպանել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենական կոմբինատի պահնորդին, պետք էր այնտեղ հասնել որպես հերոս։ Իսկ Փաշինյանին 2024 թվականի քաղաքական պրոցեսներից առաջ պետք էր, որպեսզի ինքը կարողանար ցույց տալ, որ տեսեք, ես դեռևս աշխատում եմ եւ կարողանում եմ մարդկանց բերել։ Այ հենց նույն այդ մանիպուլյացիայի արդյունքում երեկվա աշոտաժը կամ PR-ը փորձեցին իրականացնել։ Իրականում այս մի փոքր նորից կուզանամ այդ իրենց, այսպես ասած, բազարին անդրադառնալ եւ մի փոքր խոսել դրանից, հետո նոր կանցնենք աշոտաժի կարևորության կամ անկարևորության մասին։ Տեսեք, առհասարակ պրակտիկայում ինչպես է գերիների փոխանակում տեղի ունենում մի քանի տարբերակով։ Առաջի տարբերակներից մեկը այդ հայտարարված բարի կամքի դրսևորումն է։ Այսինքն, երբ որ երկու կողմը որոշում են, որ ով ինչքան գերի ունի, պետք է հանձնել մյուսին, այսինքն կապ չունի, մեկը շատ ունի, մյուսը քիչ ունի, բոլորը բոլորի դիմաց հանձնում է կատարվում։ Եթե այստեղ իսկապես լիներ բարի կամքի դրսևորում, հետևաբար ոչ թե կվերադառնային 32-ը, այլ կվերադառնային բոլոր այդ թվում նաև Արցախի ռազմաքաղաքական նախկին ղեկավար կազմը, որը ավելի շուտ պատանդի կարգավիճակում է, քան գերի։
տարբերությունը ակնհայտ է, չէ՞, Կերիին ուղղակի վերցնում ես, իսկ պատանդին վերցնում ես կոնկրետ որոշակի պահանջների դիմաց։ Վերջո սկզբունքը ո՞րն էր։ Ինչու այս 32-ը եւ ոչ այն մնացածը։ Հա, հենց դա եմ շեշտում, որովհետեւ կան այնտեղ գերիներ, որոնք ինչ-ինչ հանգամանքներում հայտնվել էին թշնամու մոտ, եւ կային պատանդներ։ Օրինակ Արցախի ռազմաքաղաքական վերնախավը ինքը գերիի կարգավիճակով չի, ինքը պատանդի կարգավիճակով, այսինքն այս մարդկանց շանտաժով, զինքով, չգիտեմ, այլ տարատեսակ ստորություններով, պայմանավորվածություններ խախտելով թույլ չտվեցին Արցախից հեռանալ, որպեսզի տանեն իրենց մոտ պահեն եւ կարողանան ապագայում ինչ որ ավելի այսպես դաժան պահանջներ ներկայացնել, ու այդ պահանջներից մեկն էլ նաեւ կարող է լինել քաղաքական եւ ուղված լինի կոնկրետ շրջանակների որոշակի զիջումներ կամ որոշակի պասիվություն ապահովելու համար։ Իհարկե հիմա դրա մասին կարծում եմ դերևս շարժի խոսել։ Ինչևէ, այսինքն այստեղ չկար բարի կամքի դերսեւորում, միանշանակ չկար։ Եվ մյուս տարբերակներից, իհարկե, քաղաքական մանիպուլյացիոն գործարք էր, որովհետև նորից եմ գրգնում, այստեղ Ալիևին պետք էր, որ պարտադիր երկու դիվերսանտ մարտասպանները հասնեին մինչև փետրվարի 7-ը, մինչև Արդայեր տնդրությունը, լինեին այնտեղ եւ ինքը կարողանար դրանց միջոցով որոշակի մանիպուլյացիաներ անել։ Իսկ Փաշինյանին պետք էր, որ ինչ-որ մեկին նորից կարողանար կամ մի քանիսին հետ բերեր, եւ հետ բերելու արդյունքում ինքը կարողանար այստեղ ցույց տալ, որ տեսեք, ես աշխատում եմ, մենք իսկապես գնում ենք քաղաքական պայմանագրի։ Եվ իրենք ում բերեցին, բերեցին այն մարդկանց, ովքեր այլևս չէին կարողանա քաղաքական սակարկման պատճառ լինել։ Եթե ասենք 2 տարի առաջ, 3 տարի առաջ, երբ որ հանձնվեցին Խցաբերդի 62 գերիները, այդ ժամանակ մենք բոլորս էլ հստակ հասկացանք, չէ՞, որ իրենց հանձնվել էր քաղաքական որոշակի այսպես ճնշումներ գործադրելու ու նաև զիջումները կատարելու համար, այսինքն հասարակության որոշակի մի մասը կարողանում էին ճնշել, նաև հենց այդ նույն գերիների ծնողների միջոցով էին կարողանում հասարակության շատ ընդդիմադիր հատվածների չասեմ ճնշել, բայց որոշակի անհարմարավետություն ապահովել իրենց առևտուրը վերջնական այսպես փուլի հասցնելու։ Այսինքն սա հստակ ակցիաները խանգարում են, որ մեր երկրում։ Այո, այստեղ շատ հստակ գնաց սակարկում, գնաց առևտուր, եւ ամենասարսափելի փաստերից մեկը այն էր, որ եթե մենք փորձում ենք հասկանալ ում հետ փոխանակեցին, արդյունքում ինչը ստացվում, որ մեկ ադրբեջանցին այսօրվա կներեք օրինակիս համար, բայց Նիկոլ Փաշինյան շուկայական հարաբերություններում մեկ ադրբեջանցին արժի 16 հայ։ Մենք նաև գիտենք, որ մամեդականների մոտ մշտապես եղել է նման հասկացողություն, օրինակ Այրանքին, որը միջև հիմա գործում է Իրանում։ Տեսեք, այնտեղ ենթադրենք, եթե ինչ-որ հանցագործություն է կատարվում, 3 հոգի մահանում են, օրինակ 2-ը իրանցի են, 1-ը հայ է, դատարանը բացի պատժից նաև սահմանում է Այրանքին որոշակի գումար, եւ իրանցու Այրունը մի 10 անգամ ավելի թանկ է, քան օտար ազգի, օրինակ հայի կամ չգիտեմ, վրացու, ռուսի Այրունը, այսինքն դատարանը նույնիսկ այդտեղ ինքը խտրականություն է տնում եւ ավելի բարձր է գնահատում։ Հիմա այստեղ այդ նույն առևտուրը կնած ուղղակի ադրբեջանցիների մոտ ավելի շատ երևի գլխականագով է, որովհետև իշխանը այսօր փորձի մեր ժողովրդավար վարչապետը այնտեղ կառուցողական կիրթ բնորոշի, մենք բոլորս էլ գիտենք, որ այդ նույն բառանը դեռևս չի փոխվել, կներեք օդարանուշ բառի համար, բայց այդ բառանը իրենց ասում է եւ այստեղ իրենք գլխականագով են հաշվում։ Միջև այսօր իրանց մոտ այդ սեփական ազգի նկատմամբ անհարգալից վերաբերմունքը կա, եւ շատ ցավալի է, որ մեզ էլ տարան այդ նմանատիպ սանդուղակի մեջ մտցրեցին, եւ ցավոք սրտի այս առևտուրը գնաց հենց այդ կուրսով, որ մեկ ադրբեջանցին արժի 16 հայ։ Դա իրականում շատ վատ է։ Հարության ընկալումը ինչպիսին պիտի լինի, հա, արդյոք նրանք կդիտարկեն, որ այն երկուսը դիվերսանտ էին, կոնկրետ խաղաղ բնակչի են սպանել։ Այս մարտիկ դեռես ոչինչ չարած ուղակի հայտնվել էին գերության մեջ։ Դեսեք, ես ինչ սկսել եմ ավելի ակտիվ զբաղվել քաղաքական պրոցեսներով վերջին 5.5 տարիների ընթացքում, մի փոքր էլ ավել,
Ես այդպես էլ չհասկացա ով կերի միջազգային հանրությունը եւ առհասարակ այդ միջազգային հանրությունը արդյոք ուներ որոշակի արժեքներ, թե իր արժեքը ընդամենը փողային էր։ Ինչ պետք է ասի միջազգային հանրությունը։ Օրինակ միջազգային հանրությունը ինչ ասաց, երբ որ 120 000 մարդու դատապարտեցին Սովի։ Ոչինչ, չէ, մենք բոլորս կոնեականատես ենք, որ միջազգային հանրությունը որպես այդպեսին չկար։ Կամ ինչ ասաց այդ միջազգային հանրությունը, երբ որ նույն 120 000 մարդու սկսեցին կնդակոծել եւ ենթարկել եղեռնի ցեղասպանության։ Հումանիտար բեռները կորնիձորում կանգնած էին։ Ե, հա, հիմի նույն այդ հումանիտար բեռները նաև մի քանի հատ ձևական այս կառավարությունն էլ էր ուղարկել, ու ինչ եղավ այդ բեռները, այդ բեռներից որևէ մեկը կարողացավ գոնե մի գիշեր հանգիստ քնել, կուշտ քնել, չեղավ, չէ։ Ինչ արեց միջազգային հանրությունը, երբ որ 120 000 մարդու դատապարտեցին ցեղասպանության, ոչինչ։ Ինչ արեց այդ միջազգային հանրությունը, երբ որ նույն 120 000 մարդկանց, որոնց տող մեր ազգանունները մի քանի հազար տարվա պատմություն ունեին, այդ իրանց սեպական հողից կրեցին, հանեցին, բերեցին, այսպես դուրս շպրտեցին։ Ինչ արեց միջազգային հանրությունը։ Միջազգային հանրության համար կարևոր է մի բան, կամ դու իսկապես ուժեղ ես, հաղթող ես եւ իրենք ուզեն թե չուզեն քո հետ հաշվի են նստում, կամ դու ուղղակի շատ փող ունես եւ իրենց անընդհատ այդ քո փողից ինչ որ բաժին ես անում։ Այլ արժեք միջազգային հանրության մեջ ես որպես այդպեսին չեմ տեսնում։ Հայաստանում այսօր իր նորանկախ պատմության մեջ այնպիսի մի ժամանակը հատված է, որտեղ ամենաշատն են պանդարգյալները, որոնք հալածվում են իրենց քաղաքական հայացքների համար, որոնց վրա նույնիսկ չկա մի հստակ պատճառ քերական գործը կարելու, բայց օդի մեջ էս գործ կարեցին մարդկանց տարան ու փագեցին, չէ՞։ Ընդ որում ոչ թե գործողությունների համար, այլ օրինակ Facebook-յան մի գրառման։ Դե գրառման համար նաև արդայությունների համար, այսինքն չկա այդ գործողությունը, ընդադրենքա ծեր ասածի պես չգիտեմ, ինչ որ մի շենքի վրա հարցակում լիներ արցունքում կազմակերպիչներին ձերբակալ, այնա կարելի էր ասել, որ թե հիմի ճիշտ է քաղաքական մոտիվներով էր, բայց ենթադրենք, պետք չէ շենքի վրա հարցակվել, հարցակվել են սրանքի ձերբակալել են, չէ՞։ Ուղղակի մարդկանց այսպես բրբդեցին, լավագույն օրինակ, դասական օրինակը իմ համար Արմեն Աշոտյանն է։ Մինչև այսօր արդեն մի քանի ամիս է պարոն Աշոտյանը գտնվում է անազատության մեջ, որևէ մեկը չկարողացավ որևէ այսպես հստակ բացատրություն տալ, թե ինչու է ինքը այնտեղ։ Կամ ենթադրենք, ինչի 9 ամիս անազատության մեջ պահվեց Գրիգորի Խաչատուրովը։ Հələ այդ մարդը քաղաքական գործունեությունը չէր ծավալում, բայց իրեն ձերբակալել էին, անազատության մեջ պահել էին միայն նրա համար, որ իր արունու երակներում հայկական արյուն է հոսում։ Կռվող, պայքարող մարդու արյուն է հոսում։ Ընդամենը դրա համար, այսինքն դուք վաղը չմյուսով չզարմանաք, երբ որ պարտադիր անալիզը ծնեմ բոլորին, չգիտեմ, ենթարկեն գենետիկ անալիզը ու մարդկանց ուղղակի տանեն փագեն, ասեմ, որ գիտես, ժամանակին քո պապը ադել է թուրքերին եւ ինքը ենթադրենք հայդուկ եղել։ Այսինքն մեր մոտ այսօր այդ տիպի խայդարակ մեր իրավիճակ է, ու ինչ է անում միջազգային հանրությունը, ընդամենը, չգիտեմ, գյուղերից չոբաններին հավաքում, պարեկ է սարկում։ Դրանով նաև տնտեսական վնաս հասցնելով մեզ, որովհետեւ մոտ ապագայում կարծում եմ անասնապահությունը Հայաստանում արդեն ամբողջապես անգում կապել։ Պարոն Պողոսյան, մենք դեռ պարետների թեմային կանդրադառնանք, սակայն վերադառնալով գերիների հարցին, մի նոր հարց է ուզում անդրադառնալ, հա։ Նիկոլ Փաշինյանն ասում էր պլյուս մինուս 1-2 ամիս գերիները մեզ կներեն։ Անցավ 3 տարի ու պարզվում է, որ գերիների հարազատները նույնպես պատրաստ էին ներել, ընդունել ու 3 սոցցանցերում գրառում հայտարություններ էին շրջանառվում, թե ինչպես են արտահայտում հա ծնողները։ Մեկն ասում է, ինձնից շատ Փաշինյանը գուզեր, որ այս երեխեքը գային բրցնեին։ Մյուսն ասում է, ին վարչապետը բերում է երեխեքին, իրան երկար կյանք։ Սա այս իրավիճակին ադեկվատ է այսպիսի հայտարությունները, թե ինչ որ կերպ հնարավոր է ընկալել նաև այս էմոցիոնալ ֆոնին։ Նախ պետք է հստակ հասկանալ ովքեր էին այդ հայտարարություն տարածողները, որովհետև ես այսօր միջև Երևան գալիս տեսա նաև որոշակի նկարներ, որ այնտեղ օրինակ հայտարարություններ անողների մեջ եղել են մարդիկ, ովքեր բացարձակապես կապ չեն ունեցել գերիների հետ, որևէ մեկին չեն ճանաչել եւ որևէ մեկի
կյանքով կամ ճակատագրով մտահոգված չեն եղել։ Ընդամենը երևի ինչ-որ մի գումարի կամ չգիտեմ կոստումի կամ ինչ-որ մոտիվացիայով իրենք գնացել էին այնտեղ եւ անում էին իշխանության պատվերը, որովհետեւ մենք հենց սկզբից այդ նշեցինք, որ սա ոչ թե բարի կամքի դրսևորում է, սա ոչ թե պետության եւ քաղաքացու նկատմամբ հոգացության դրսևորում է, սա ընդամենը շատ էժան մանիպուլյացիոն քայլ էր, որը չափազանց բնորոշ է Նիկոլ Փաշինյանին։ Եվ այստեղ ես ցավոք մի բան եմ ուզում արձանագրել, որ նույնիսկ շատ ընդդիմադիրներ եւ մտահոգ քաղաքացիներ նույնպես դարձան այդ մանիպուլյացիայի խաղալիքը, որը իմ համար շատ դատապարտելի է, երեկ ես հրապարակային դատապարտել եմ, այսօր նորից ձեր եթերով եմ դատապարտել, որ չի կարելի ընդամենը մի քանի լայք հավաքելու համար մտնել այդ թեմայի մեջ, առավել ևս, որ երբ որ այդ տղաներին գերեվարեցին, ձեզանից որևէ մեկը դուրս չեկավ իր տակուկ անկյունից եւ որևէ պահանջ չդրեց, որևէ մտահոգություն առաջ չբերեց։ Հիմա դուք անընդհատ այսպես ակտիվորեն տարածում եք այդ տղաների լուսանկարները, ինչի համար, մի քանի լայկի։ Այստեղ նաեւ մենք ինքներս պետք է հասկանանք, իշխանությունը շատ ցխալներ է անում, գլոխը պատով է տալիս, բայց մենք չպետք է միշտ իրենց ցխալները կրկնենք։ Վերջին հաշվով այդ տղաների ճակատագրերը արդեն խեղվել է, իրանք անցել են շատ դաժան իրականության միջով։ Ես վստահ եմ, անկախ նրանից, թե այնտեղ ինչ եղել, ինչքան է մեզ հայտնի, ինչքան է հայտնի չի, բացարձակ պետք է չի գուցե շատ բաներ իմանալ, բայց վերջին հաշվով պետք չէ մարդկանց ուղղակի օգտագործել, որովհետև վաղը միսօր իրանք շարունակեն ապրել, այսօր իրանց անընդհատ այսպես եթե թվում է, թե չգիտեմ, մենք շատ բարի ենք, շատ մտահոգ ենք, փորձում ենք իրանց անընդհատ հանրայնացնել, իսկ իրենց պետք է առհասարակ հանրային լինել, այդ մարդիկ կարողանան իրանց ճակատագրերը նորից առաջ տանել, այդ խարանը, այդ գիտակցումը իրենց ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցելու է, եւ փոխանակ մենք կարողանանք հասարակությունով այնպեսի մի մտնոլորտ ստեղծել, որ այդ մարդիկ կարողանան հնարավորինս արագ վերադառնալ իրենց բնականոն կյանքին, մենք անընդհատ փորձում ենք իրանց շահարգել զուտ էժանագին, չգիտեմ, մի քանի լայքեր հավաքելու համար։ Ամբողջությամբ, բայց եկեք անկեղծ լինենք, հա, մյուս կողմից էլ մարդիկ մտածում են, որ առաջին հերթին գերիների հարազատներն ու ծնողները պահանջելիք ունեն այս իշխանությունից, հա, իրենց զավակների խեղված ճակատագրերի համար։ Ես ձեզ անկեղծ ասեմ, գերիները առաջին հերթին պահանջ ունենան։ Բայց այդպիսի հայտարություններ մենք չենք գտնում, չենք տեսնում, սա զուտ ճնշումների ներքո այս մարդկանց կարգավիճակն է, որ չեն կարող ավելին ասել, թե նաև այսպես ասած իրենք հաշտվել են այդ իրականության հետ ու իրոք շնորհակալ են։ Ես չեմ կարող ասել իրենք հաշտված են, թե հաշտված չեն, համենայն դեպս, երբ որ մենք դիտարկում ենք այս 3 տարիների ընթացքում տեղի ունեցած պրոցեսները, մենք ինչ նշանք, ովքեր առավել ակտիվ էին, ովքեր առավել ակտիվ ճնշում էին գործադրում Փաշինյանի վրա, առաջինը իրենց տղաները տունեկան։ Իսկ այս 26-ը շատ երկար ժամանակ մնացել էին այնտեղ ու որևէ մեկը իրանք չէր հիշում, վերջի անգամ երևի գերիներին հիշեցին այն ժամանակ, երբ որ ընդդիմության ճանապարհն էին ուզում փակել Հռոմի կամուրջի մոտ, կամ երբ որ քաղաքական պրոցեսների որոշակի ակցիաների դեպքում, օրինակ Գյումրիում, ինչ-որ մեկին ուղարկում էին գերիի ծնող, որը գալիս էր հետներս փորձում էր ինչ-որ խնդիր սարքել, հասկանալի է նաև որոշակի ճնշում գործադրել իր այդ վիճակով։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր պահանջատես չէին, այն մարդիկ, ովքեր ուղղակի խաղում էին Փաշինյանի օրակարգով, իրանց որդիներն եկան ամենավերջում։ Եվ հետևաբար ես բացարձակ զարմանացած չեմ, որ իրենք այսօր կարող են Փաշինյանը գովել։ Իրենց գործը յուրականչուրն ապրում է իր խղճի համապատասխան, յուրականչուրը թող ինքն իրեն հաշվետու լինի, թե իր գործողությունների արդյունքում ինքը ինչքան ուժեց կամ ինչքան շահեց։ Հետևաբար, չգիտեմ, ինձ թվում է, այս թեմային այդքան շատ չարժի անդրադառնալ։ Ուղղակի զուտ կոչ, որ մի քանի, չգիտեմ, լայքի համար այդ մարդկանց ճակատագրերը մի խեղեք, հասարակության մեջ ավելի լուրջ սրվածություն մի բերեք, որովհետև կան ծնողներ, ում որդին այսօր չկա, որովհետև որդին գերի չընկնելու համար ինքն իրեն պայտեցրել է։ Հիմա դուք պատկերացնում եք այդ ծնողի վիճակը։ Կամ կան մարդիկ,
ովքեր բացարձակապես տեղեկություն չունեն իրենց երեխաներից, իրենց տղաներից. Արդեն 3 տարի անցել է, իրենք ընդհանրապես տեղյակ չեն, իրենց տղան ոչ ջերը, ոչ չէ, երբ է մահացել, ինչ հանգամանքներ է մահացել։ Ժամանակին նախորդ երիների ժամանակ միայն ծառայության մեջ էր ընկնում հարությունը, սկսել էր հերոսացնել պարոն Պողոսյան, նույնիսկ գերինկացներին ավելի քան այն մարդկանց, ովքեր ձեր ասած պայթեցրեցին իրենք իրենց։ Դա մեր հասարակությունը չափազանց հիվանդ հասարակություն է։ Մենք ունեցել ենք հասարակության մեջ բավականին շատ այսպես խնդիրներ մինչև 2018 թվականը, որոնք ավելի կառավարելի են եւ առհասարակ հասարակություն պետություն կապը շատ մեծ է եւ այդ ամեն ինչը կար հանուն իրական մեկ գաղապարի Հայաստան Արցախ Սփյուռք 20 թվականից հետո մեր հասարակության մեջ ամեն ինչ ավիրվել է առհասարակ մեր երկրում մեր երկու հայկական պետությունները այսպես ավիրվեցին, մեկը նույնիսկ դադարեց փաստացի այս պահին գոյություն ունենալուց, բայց հասարակությունը ինքը լրիվ դեկրադացվեց. Ես վստահ եմ, որ այդ նույն գերին հերոսացնող ծնողը ինքն էլ է հասկանում, որ բոլոր դեպքերում հերոսը Ռոբերտ Աբաջանն էր. Հերոսը շատ-շատ տղաներ էին, որոնք այս պահին եռաբլրում են, պանտեոնում են. Այդ գերիներին ես իսկապես ցանկանում եմ, որ իրենք հնարավորինս շուտ դուրս գան այդ հոգեբանական տրավմաների միջից, կարողանան շատ արագ իրենց կյանքը կազմակերպել, բայց միևնույն ժամանակ խորհուրդ կտամ անպայման գնացեք եռաբլուր։ Նույն իրենց հերոսասողները թող անպայման գնան եռաբլուր։ Եվ նաև ես սպայն մի փոքր տեպ հիշեցի։ 2022 թվականին, երբ որ տեղի ունեցավ ընկարջատև երեկոյրա ռազմական գործողությունները, երբ որ մենք Վարդենիսից հետ էինք վերադառնում, այդ նույն գերեվարված անձածից մեկը որոշադ ավելի շուտ էր վերադարձել, ինքը ճանապարհին զանգեց և ասաց ամեն գնով հնարավորինս շուտ ուզում է իմ հետ հանդիպել։ Երբ որ ես հասել եմ Գյումրի, առաջի գործի իսկապես իր հետ հանդիպելն էր, որովհետև իր ձայնի մեջ շատ տող կար։ Ես իր աչքերը չեմ կարողանում մոռանալ, ինքը ինձ գիտեք ինչ ասաց։ Ասաց, ես խնդրում եմ հաջորդ անգամ, եթե ինչ-որ բան կլինի ու կորոշեք գնալ, անպայման ինձ տարեք, ես ասելիք, ես անելիք ունեմ։ Այդ բոլոր գերիներին ուղղակի խնդրում եմ, նաև որդորում եմ, տարեք, ես հասկանում եմ, որ ձեզ ուղղակի տարե կներեք բարիս համար պաստավկա էին արել։ Այդ դուք շատ բան ունեք ապացուցել։ Ես գիտեմ, որ դուք Բաքվում էլ բոլորով ունեք հստակ պայմանավորվածություն հետ վերադառնալուց հետո որոշակի բան ապացուցելու համար։ Ոչ մի դեպքում չեք մտեք, ոչ մի դեպքում չհրաժարվեք ձեր արժանապատվությունը ավելի բարձր կանադելուց։ Գնացեք եռաբլուր և արեք այն, ինչը որոշել էիք ի սկզբանե։ Ես կանով երևի այդ թեման փակենք։ Պարոն Պողոսյան, իսկ ինչ է կատարվում Գյումրի ավականիում և ինչու հիմա ԽՊ-ն որոշեց խզել Բալասանյան դաշինքի հետ իր, այսպես ասած, իշխանական հարսանիքը։ Գիտեք, շատ բարդ հարց է, որովհետև մենք գործ ունենք երկու թիմերի հետ, որոնց համար կարևոր է իշխանությունը, կարևոր է լավ վաստակելը։ Ես գիտեմ, որ այնտեղ իրենց միջև խնդիրները շատ ավելի շուտ էին ասունացել և այդ խնդիրները բացարձակապես կապ չեն ունեցել քաղաքի ճիշտ կառավարման հետ։ Այստեղ լրիվ այլ բազարներ է և այս դեպքում ԽՊ-ն ասում է, վերային ուժեր էին կառավարում Գյումրին, դրա համար էլ դե ԽՊ-ն միշտ իր հիմարությամբ աչքի է ընկել, որովհետև ինչ է նշանակում, երբ որ դու քաղաքական ուժին կամ քաղաքական թիմին մեղադրում ես վերային կառավարման մեջ, բայց այդպես կլինի, ո՞նց կլինի։ Եթե կա որոշակի քաղաքական շրջանակ, որը կարողացել է հասնել ինչ-որ պաշտոն վերցնելու, այդ բոլորը չէ, որ այդ թիմից գնացել են քաղաքապետ կամ բաժնի պետ կամ չգիտեմ այլ պաշտոնի, բայց բոլորով պետք է չստանցնեն այդ պատասխանատվությունը, բոլորով պետք է որոշումներ կայացնեն, բոլորով է պետք է այդ օգուտները քաղեն։ Հետևաբար այդ ստվերային կառավարում ասած ինքը ընդամենը հիմարություն է։ Եթե ունեք հստակ փաստեր, ու դեդ փաստերը ներկայացնեք։ Ավելին ասեմ, այստեղ նաև
Զավեշտայինը, որ այդ իրենց հայտարարության հիման վրա դատախազություն դիմեցին ոչ թե իրենք, այլ դիմեց ժամանակին Նիկոլ Պերաց, մեկը Բարսելոնյան Լևոն, որը, չգիտեմ, կերակրվում է սորսական ցանցից, այսինքն Բարսելոնյան Լևոնը երևի ավելի ազնիվ էր, որ ասաց մի հատ հարգերի դատախազ, փորձեք հասկանալ այստեղ ինչ կա. Եվ նաև հետաքրքիր էր, որ մյուս կողմից էլ քերական գործը հարուցվել հենց ԿՊ-ի ներկայացուցիչի դեմ, մասնավորապես Փաշինյանի կնոջ ազգականի դեմ, որին մեղադրում են փաստաթղթեր կեղծելու և դրանով որոշակի գույքի տիրանալու համար։ Բայց նորից իրենք չեն մեղադրել, այսինքն այստեղ ուղիղ մեկը մյուսին ոչինչի մեջ չի մեղադրել, երկուսն էլ արել են մասմեդիայի միջոցով։ Հետևաբար սա գոնե ինձ ու շատ շատերին իրավունք է վերապահում, որպեսզի մենք մտածենք, որ ոչ թե իրանք հստակ չեն կարողացել մեկը մյուսի հետ աշխատել և դրա համար գնացել են Բարզանի, այլ ինչ որ մի բան չեն կարողացել կիսել և հույսերն էլ չեն կորցրել, որ ապագայում տակը կարողանան կիսել և հետևաբար թողել են որոշակի պատուհաններ, այսպես ասած, որպեսզի նորից կարողանան միավորվել։ Գյումրիի նախկին նաև մի ուրիշ բան էլ ասեմ, այսօր շատ ակտիվ քննարկվում է 24 թվականին արդարեշտ համապետական ընտրություններ գնալու քայլը, իսկ գուցե սրանով իրենք դիտավորյալ արեցին, որ երկու թիմն էլ կարողանան աշխատեցնել Փաշինյանի օգտին և դրանից հետո նորից այդ լուծարված ամուսնությունը վերականգնեն։ Ես այդ էլ եմ սպասում իրենցից։ Քաղաքական գործարք է և ոչ իրական, այսպես ասած, պայքար, կարծում եք։ Այստեղ չկա քաղաքական, ինչ-որ կա ավելի շուտ քաղաքական գործարք, դա էլ չեմ ուզում ասել, որովհետև Հայաստանում այսօր չկա քաղաքականություն որպես այդպես։ Այսօր Հայաստանում կա մարդկանց երկու խումբ։ Մի խումբը ունի հայրենիք և ամեն ինչ անում է հանուն այդ հայրենիքի, և կա մի խումբ, որը ամեն ինչ անում է հարստանալու համար։ Համենայն դեպս ես չեմ տեսել, որ օրինակ Պալասանյան Տաշինք ինչ-որ բան անի հայրենիքի համար, անկեղ չեմ տեսել, եթե արել են, թող հիմա ելնեն, բարձրաձայնեն, մենք է տեսնենք, ուրախանանք։ Իսկ ԿՊ-ի մասին չեմ խոսում, որովհետև ԿՊ-ն հայրենիք չունի, ԿՊ-ն ընդամենը ունի մոլուցք հարստանալու։ Հետևաբար այստեղ տնտեսական խնդիրն է ավելի շատ։ ԿՊ-ն էլ դեսպան նշանակեց Պալասանյանի որդին։ Դե հա, նորմալ է, Պալասանյանի որդին է, չգիտեմ, Իրաքի նախագահին բերեց Հայաստան։ Բայց դրանով ինչ-որ բան փոխվեց, մեր հանուն մեր հայրենիքի։ Գյումրիի նախկին փոխքաղաքապետ Ավշանյանը, որը հիմա ԿՊ պատգամավոր է, ասում է, մենք ազնիվ գտնվեցինք գյումրեցիների հանդեպ, իշխանություն իրականում ընտրությունների արդյունքում չէր ձևավորվել, և մենք Ալավերտու, եթե իշխանություն վերցեցինք, այստեղ իշխանությունը հանձնում ենք։ Ինչու նույնքան ազնիվ չգտնվեցին երևանցիների հանդեպ, երբ քաղաքական մեծամասնություն չկարողացան կազմել, պարոն Պողոսյան, Երևանի լավական ընտրությունը։ Գիտեք, ազնվություն ԿՊ-ը մի քիչ իր հետ չեն էլի խոսում, և վստահ կարող ենք ասել, որ այնտեղ էլ ազնվություն չկա, որովհետև եթե գոնե ես շատ լավ հիշում եմ 2021 թվականի ընտրությունները, ինքս էլ այդ ընտրությունների մեջ ունեցել եմ մասնակցություն, և այստեղ համենայն դեպս նույն Պալասանյան Տաշինքի առանձին ներկայացուցիչների, ծանրակշիռ ներկայացուցիչների հավաստմամբ, այնտեղ այնպես չէր, որ Պալասանյան Տաշինքը այդ պահին սրդապած գնաց իրենց այդ Տաշինքը, այսինքն ստիպված գնաց։ Այդ ընթացքում էլ մարդիկ եղան, որ կալանավորեցին, քրեական գործերի սպառնալիքներ եղան, ճնշումներ եղան, և որևէ կերպ հաստատ Պալասանյան Տաշինքը չէր կարող այսպես ուրախությամբ գնալ և այդ Տաշինքը կնքել։ Բայց տարիների ընթացքում, այս 1-2 տարիների ընթացքում, այնտեղ արդեն առաջացան բազմաթիվ տնտեսական շահեր, որոնց մասին ես պահին տերևս չեմ ուզում օգնել, որ խոսել, որովհետև ուշադրությամբ տերևս հետևում ենք այնտեղ տեղի ունեցող, այսպես ասած, բազարներին, բայց միանշանակ այստեղ կա ինչ-որ մի շահ, որը չեն կարողացել կիսել կամ հագարակը, ուղղակի որոշել են առանձնացնել այդ թիմը, որպեսզի կարողանան առանձին ավելի
մեծ ծառայություններ մատուցել 24 թվականին Նիկոլ Փաշինյանին, եթե լինի իր երազած արդարի տնրությունները։ Ընդամենը Պարոն Պողոսյան, դուք ձեր խոսքում անդրադարձակ պարեկներին, ուզում եմ շարունակել նաև այս թեման։ Ի վերջո կբացահայտեք, թե ինչով է պայմանավորված, որ Գյումրիում ոստիկանությունը այդպես այառոցի կաթ է գերել ու ինչ որ միշտ կոնֆլիկտներ ու նման բառապաշար, քաղաքացու հանդեպ նման վերաբերմունք հենց այնտեղ է լինում։ Ուրեմն մի թեթև կներեք իհարկե ուղում ոչ թե ոստիկանություն, այլ պարագային ծառայությունը, որովհետև դրանք տարբեր բաներ են։ Ոստիկանությունը ինքը կոնկրետ ավանդույթներ ունեցող կոնկրետ կառույց է, որտեղ կան եւ լավ պաշտոնյանի կապ չունի։ Հիմա այն չեսն էլ, այնն էլ է պատկանում։ Հիմա մենք չենք կարող սովորական հրշեջում բերել համեմատել պարագի հետ։ Օրինակ հրշեջին ես շատ հարգում եմ։ Ինքը շատ կարևոր գործ է անում։ Ոստիկանության մեջ էլ կան շատ մարդիկ, որոնց իսկապես հարգում եմ։ Ծավոք ծերդու կային նաև շատ հարգված լավ տղեկ, որոնց տարան ուղակի գլուխները կերան Շուշիում, որովհետև իրանք երևի թե վախ էին արթնացրել, քանի որ ի սկզբանե պարզ էր, որ լինելու է ավարտը կապիտուլյաց եւ առհասարակ Արցախի վաճառքով։ Իսկ պարեկների մեջ այնտեղ էլ կան, գիտեք, մարդիկ, ես վերջերս մի քանի անգամ հանդիպել եմ, շատ զարմացել եմ, որտե տվել եմ, որ դուս կան, որովհետև իսկապես ԱՇ համակարգով մարդիկ հանդիպել են ինձ, բայց չափազանց քիչ են իրենք, թվականագով քիչ են։ Իսկ ինչ վերաբերում է Այրոսի, Դանիել Յոնիսյանի չափորոշիչների միջով, այն իմ համար դա էլ է զարմանալի։ Օրինակ ունեցել եմ դեպք, երբ որ այս տարվա ապրիլ ամսին էր, մենք սոտկում էինք գտնվում, այնտեղ կրագոցներ սկսվեց, ես Facebook-ով այդ մասին հայտնեցի, որ այո, այս պահին կրագում են, եւ առաջի զանգը իշքան է տարօրինակ էր իմ Telegram-յան կապի վրա եղավ պարագից, որին ես կոնտակտ չունեի, չէի ճանաչում։ Ու ինքը ընդհանրապես հայտնեց, որ ինքը այդ ուզում է գալ եւ փորձեց ճշտել, թե որտեղ է կրագոցները, այսինքն ինքը պատրաստական էր գալու։ Եղել են դեպքեր, որ իսկապես իրանք ստիպել են ինձ զարմանալ, բայց դա շատ քիչ է, շատ քիչ տոկոս է կազմում։ Իսկ ինչ վերաբերում է Այրոցի կաթին, իրանք Այրոցի կաթ չեն խմել, Այրոցի կաթ խմածը մենք ենք, որ անընդհատ իրենց բացահայտում ենք եւ անընդհատ փորձում ենք զսպիչ գործողություններ որոշակի իրականացնել եւ թույլ չտալ, որպեսզի իրանք մյուս մարզերի պես անեն այլանդակություններ, որովհետեւ մյուս մարզերում իսկապես ավելի այլանդակ վիճակ է, որովհետեւ այնտեղ ընդհանրապես դիմադրություն չկա։ Իսկ ինչու են իրենք այդպեսին, որովհետեւ իրենց հենց այդպես են ստեղծել։ Այ Փաշինյանին հենց այդպեսի ծառայություն է պետք, որպեսի մարդը դառնա այս երկրում տուգանքի, ծեծի, ստորացման մատերիալ։ Կան կոնկրետ տեսանյութեր, կոնկրետ անձինք, դրանք որևէ հետևանք ունեցան, պարոն Պողոսյան, գիտեմ, որ դուք հետևողական եք եղել այդ հարցին։ Այո, տեսանյութերն մենք ենք տարած, առաջիկայում էլ կարծում եմ այսօր օրինակ մի հատ աշտարակցի պարեկ ինձ այսպես շագերտավոր համոզեց, որ առաջիկայում նորից նման տեսանյութերը տարածեմ, կան ավելի այլանդակ տեսանյութեր, ավելի խայդարակ տեսանյութեր կան, որոնք ես անկեղծ չեմ ուզեցել տարածել, զուտ հասարակության մեջ եղած զզվանքը այդ կառույցի նկատմամբ ավելի չմեծացնեմ։ Իսկ հետևանքներ, որպես այդպեսին չեն եղել, տեսեք, Հրազդանում պարեկները մարդ սպանեցին, որովհետև բացարձակապես իրենք ինչ որ տարածել էին, դա սուլ էր։ Ոստիկանության հաղորդագրությունից հետո ես առանձին ուղիղ եթերով ներկայացրեցի բավականին շատ մանրամասներ, ու որևէ մեկը միջև այսօր ինձ չզանգեց, նույն ոստիկանությունից քնչական մարմնից, եւ չասեց, եղբայր, արել է, մի հատ հասկանանք էլի այդ մանրամասները, դու որտեղից գիտեիր, կամ լավ, արի այդ մանրամասների մասին խոսի, որպեսզի մենք կարողանանք դեպքի իրական բացահայտել։ Որևէ մեկը չզանգեց, ինչի՞, որովհետև այսօրվա դրությամբ պարագա Նիկոլինն է եւ ինքը անցերն մխելի է, ու հավատացեք, առաջիկայում ավելի մեծ այլանդակություններ են լինելու, որովհետև այդ կառույցը ձևավորվել էր հադուկ Հայաստանի բնակչության, հայ ժողովրդի գլխին մի հատ պատուհաս դառնալու համար։ Ես դրանում համոզված եմ։ Պարոն Պողոսյան, այսօր մեր հարցերը Գյումրիի շրջանակից դուրս չեն գալիս, բայց թեմաներն անսպառ են, հա։ Նաև վերջին օրերից շատ ակտիվ քննարկվեց, թե ինչ է կատարվում 102-րդ ռազմաբազայի շուրջ,
որովհետև այս հապկի դեմ իրականացվող գործողությունների ֆոնին նկատվում է նաև լարվածություն, հա, որ ինչ որ գործողություններ կարող են լինել հենց այնտեղ տեղում, նույնիսկ ասում են, որ ծռերն են ինչ որ ակտիվություն դրսևորում, ինչ իրավիճակ է եւ ինչ տեղեկություն դուք ունեք։ Անկեղծ ասած, տևական ժամանակ չեմ նկատել Գյումրիում սասնածառերի որոշակի ակտիվություն, անկեղծ չեմ նկատել, բայց ռուսական բազայի կողմից որոշակի, այսպես, պաշտպանողական գործողություններ, որոշակի զգուշավորություն նկատել եմ, նաև իմ ունեցած ստեղեկություններով հիմա այնտեղ կոնկրետ կատարվում են գործողություններ զորակազմը ավելի ընդլայնելու մակարդակով, եւ առհասարակ կա այնտեղ լուրջ մտահոգություններ, որովհետեւ այս պահին երկիր ծախած անձը ինքը ամեն կերպ ուզում է իր իշխանությունը եւ իր վայրերը երկարացնել, եւ այդ ճանապարհին ինքը հասել է MBC-ի մի կետի, որտեղ ինքը պետք է կարողանա տարածաշրջանից դուրս հանել ռուսական ռազմապազան, իսկ դա չափազանց մեծ վտանգ է ներկայացնում մեր պետության ու պետություն որպես այդպեսին պայմանական արդեն ասենք, որովհետեւ իրականում այդ պետությունը արդեն կարելի ասել իներցիոն վիճակում է, չկա։ Այսինքն այս գործողությունները մեզ իսկապես կարող են շատ մեծ վնասներ պատճառել, իսկ Նիկոլ Փաշինյանը առանց երկմտելու այսպես ուղիղ գծով գնում է հենց այդ ճանապարհով, այդ մեքենան, որը ժամանակին ինքը կարողացավ 2018 թվականին կարողացավ գողանալ ճանապարհին, կոտրել, ավիրել, փճացնել, մի մասը, չգիտեմ, դռները հանել, ծախել եւ այլն, այդ մեքենան շատ սերընթաց գլորվում է ծորը։ Այսինքն մտավախություն կա, որ հնարավոր է ուղիղ հարձակում լինի 102-րդ ռազմաբազայի վրա եւ ոչ թե օրինակ հայտարություն հապկից դուրս գալու կամ 102-րդ ռազմաբազան հեռացնելու եւ այլն։ Տեսեք, ինչքան էլ հագա ռուսական տրամադրություններ ստեղծեցին, ինչքան էլ նույն գերիների հանձնելը կապեցին ռուսների հետ, նույն Արցախի հանձնելը կապեցին ռուսների հետ, մեր հասարակության մեջ կա գիտակցում, որ ռուսական բազան այստեղ շատ կարևոր նշանակություն ունի եւ հասարակությունը դերևս, այդ թվում նաեւ այն հասարակությունը, որը շատ երկար մտածել չի սիրում, այդ հասարակությունն էլ հասկանում է, որ ռազմաբազայից հանելը այստեղ շատ վտանգավոր է, հետեւաբար ես կարծում եմ, որ անպայման իրենց նպատակին հասնելու համար իրենք պետք է հասնեն մի այնպիսի իրավիճակի, մի այնպիսի ողբերգություն պետք է հրահարեն, որից հետո կարողանան կոնե հասարակության մի մասի աջակցությունը ունենան այդ գործողությունները կատարելուց։ Իսկ Փաշինյանը 5.5 տարվա ընթացքում ապացուցեց, որ ինքը երբեք եւ ոչ մի դեպքում որևէ այլանդագությունից չի խոշի, չի խուսափի եւ ինքը շատ ուղիղ այդ մեքենան տանում է անդունդի հատակ։ Հետեւաբար սպասենք ամեն տեսակի անկանխատեսելի եւ ողբերգական գործողությունների, նաեւ այդ մասով։ Նիկոլ Փաշինյանը ամսի 17-ին պատրաստվում է կուսակցության ինչ-որ հավաք կազմակերպել հենց Գյումրիում տարեվերջյան, պարոն Պողոսյան։ Այստեղ եւս սպասենք տեսարանների, ինչ-որ Նիկոլ Փաշինյանի շնորհակալությունների եւ հերոսացման, եւ արդյոք իրականում Գյումրիում նրա վարկանիշը նաեւ գերիների վերադարձի ֆոնին բարձրացավ։ Չէ, իր վարկանիշը այդ ֆոնի վրա չի բարձրացել, որովհետեւ բոլոր դեպքերում միայն դուք չէ, որ հիշում եք 1-2 ամիսվա խոստումը, բոլորը հիշում են եւ հասկանում են, որ իրականում այլ բան է տեղի ունեցել, քան փորձում են ներկայացնել եւ շողուներ սարքել։ Ես չեմ կարծում, որ ինքը կարողանա Գյումրիում քայլել այնպես, ինչպես օրինակ կարող էր քայլել 2018-19 թվականներին, ոչ։ Իսկ շոուները լինելու են մաքսիմում են Պերաշկի շոուի մագարտակը, երբ որ քաղաքի ամբողջ հրապարակը կայնացնում են, որպեսզի մի անտաղան դերասան, չգիտեմ, կարգանդակով նկար ունենա կամ Ախուրյանցի անուն, որտեղ։ Այսինքն այդ մագարտակն է, իրանց դերասանները անուի մագարտակն են, իրանց շոուներն այդ Պերաշկի շոուի մագարտակն են, իսկ այսօր դրանով այդ տեսարաններով կիրագրվում է հասարակության շատ փոքր մասը, որի վրա անկեղծ ասեմ, այս պահին ուղղակի ժամանակը կորուստ է ուշադրություն դարձնելը։ Պարոն Պողոսյան, ստեղծել է մի հատ դիսոնանս, երբ ընդդիմությունը քննադատում է իշխանությանը, իշխանությունը սկսել է գովել ընդդիմությանը,
ասում են նույնիսկ արտահերտ ընտրության կարիք չկա, որովհետև հազիվ խորհրդանական ընդդիմադիր մեծամասնության հետ սկսել են կառուցողական, այսպես ասած, երկխոսություն, աշխատանք եւ այլն։ Ինչ կասեք այս մասին եւ ինչն է սխալ գնում այս պրոցեսի մեջ։ Գիտեք, այս պրոցեսի մեջ ամենամեծ սխալը այն է, որ ԿՊ-ն երևս շարունակում է ազգային ժողովում լինել, Փաշինյանն էլ կառավարության կաբինետում։ Այ ամենամեծ սխալը սկսում է այդտեղից։ Այս պահին ես չեմ ուզում որևէ մեկին թիրախավորել կամ որևէ մեկին վարկաբեկել, այդ ամենի չկունենա իր ժամանակը, կամ գուցե ժամանակին էլ դրա կարիքը չլինի, որովհետև մեզ առաջիկայում շատ ավելի մեծ փորձություններ են սպասում եւ մենք պետք է պատրաստ լինենք այդ փորձությունների տակից դուրս գալու։ Իսկ անդիմություն ընդհանրական երեք չասենք, որովհետև այդ նույն ազգային ժողովում կան մարդիկ, ովքեր իսկապես գիշեր ցերեկ պայքարում են այս արադների ու առհասարակ թուրքական այս տարածոների դեմ։ Եվ եթե կան նաև պատգամավորներ, ովքեր իրավիճակով համակերպվել են, դա իրենց գործն է, եւ իրենց գնահատականը կդա նաև հենց այն մարդիկ, ովքեր ձևավորեցին այս ազգային ժողովը եւ իրենց էլ գործուղեցին ազգային ժողով։ Այսինքն մենք հասել ենք մի այնպիսի իրավիճակի, որ յուրականչուրս առաջնահերթ պետք է նաև պատասխանատուն լինենք մեր մասով։ Ես էլ եմ ընդդիմություն եւ վստահ եմ, որ իշխանությունը երբեք ինձ չի կարողանալ կովել, եւ հետեւաբար ես ինքս փորձելու եմ ավելին անել, որ ընդդիմությունը ոչ մի դեպքում չկարողանա, երբեք իշխանությունը կներեք, ոչ մի դեպքում չկարողանա ինձ կովել։ Հիմա եթե որևէ մեկին կովում են, դա նաև գնահատական է ընդդիմադիր հայացքներ ունեցողների համար, եւ թող յուրականչուրը իր հետեւությունը անի։ Իսկ արդարհերթ ընտրությունների իշխանությունը կգնա, թե չի գնա, ես չեմ կարծում, որ դա որևէ կերպ պայմանավորված է ազգային ժողովում գործունեություն ծավալող պատգամավորներից, որովհետև իրականում իշխանությունը իր մյուս այլանդակությունները, Հայաստանը ամբողջապես թուրքական դարձնելու եւ մասնադելու համար ինքը երազում է գնալ։ Ես նույնիսկ ցտայ եմ, եթե այսօր Երևանի փողոցներում շատ չի մի 100 հոգի մարտել ակտիվ ելեն կորան, դա առիթ կդառնա, որովհետև Փաշինյանը իր այդ կարևոր նպատակը իրականացնի։ Իսկ իրական գիտակցող ընդդիմադիրների կողմը պետք է լինի այն, որ ամեն ինչ անենք, որովհետև ոչ մի դեպքում այդ արդարհերթը տեղի չունենա։ Որովհետև դա երկարացեքի դեպքում էլ ֆեյք ընդդիմություն է ձևավորվելու մի նոր, այսպես ասած, ընտրությունների հետևանքով։ Գիտեք, չնայած սեպտեմբեր ամսից սկսած իմ մեջ լավատեսություն ամբողջովին այսպես կոտրվել է, բայց մի հարցով մի փոքր լավատես եմ։ Հասարակությունը այլևս այդ ֆեյքերին կարողանում է տարբերակել։ Գուցե հասարակությունը գնա ընդդրություն կատարի իր համար անընդունելու ինչ-որ մի ուժի ձայնը տա։ Այսինքն ինքը մտածի, որ օրինակ ես ուժը շատ վատն է, բայց ԿՊ-ից լավն է։ Այսինքն ես անգամ այդ սկզբունքով կգնա։ Եթե 21 թվականին ինքը գնաց կոնկրետ ընդդիմադիր որոշակի ներկայացուցիչների մերժելով Նիկոլ Նորից ընդրեց, հույս ունենալով, որ այ իր գլխի նեկած զուլումը կսահմանափակվի նոյեմբերի 9-ի փաստաթղթով եւ դրանից ավելի վատ բաներ չեն լինելու, այս անգամ այդ հասարակությունը ինքը արդեն հասկանում է ով ով է, որովհետև 5 տարին բավականին մեծ ժամանակ էր, մենք 5 տարվա երևի մի 100 տարվա կյանք ապրեցինք, 100 տարվա իրադարձություններ ու 100 տարվա ողբերգություններ տեսանք։ Պարոն Պողոսյան, ինչ ակնկալիք ունեք 2024 թվականից, տարին ամփոփվում է եւ արդյոք, այսպես ասած, սուտ կենացային չեն լինի այն մաղթանքները, այն ցանկությունները, որ այսօր կան, այլ կլինի իսկապես բեկումնային իրադարձություններ, որոնք կբերեն դրական արդյունքների։ Գիտեք, վերջին 5 տարին միակ ակնկալիքը, որ մշտապես ունեցել եմ, դա եղել է այն, որ Հայաստանում կարողանանք իսկապես պետությունը, իշխանությունը վերադարձնել հայ մարդուն, Հայաստանի Հանրապետության այն քաղաքացուն, ով առաջնորդվում է միմիայն պետական շահով։ Եվ համենայն դեպս
Ճիշտ է, ամեն տարի նա շատ սարսափելի է, 20 թիվը իր սարսափներով 21-ից 22-ը եւ այլն, բայց 23 թվականին մենք կորցրեցինք ամենակարևոր բանը, կորցրեցինք Արցախը։ Ես հուսով եմ, որ 24 թվականին մենք Սյունիք չենք կորցնի, օրինակ։ Գեղարքունիք չենք կորցնի։ Իսկ ինչ որ բարեմաղթանք չկա։ Չունեմ 24 թվականի համար որևէ բարեմաղթանք չունեմ։ Ընդամենը հույս ունեմ, որ կկարողանանք 24 թվականին որոշակի պեգում մտցնել, կկարողանանք յուրաքանչյուրս մեր արժանիքները, մեր արժանապատվությունը վերակտնել եւ կկարողանանք շարժվել առաջ։ Եվ նաեւ մեկ հույս ունեմ, որ մենք կկարողանանք միասին նաեւ ֆիզիկապես 24 թվականի դեկտեմբերին նստել եւ ինչ որ բան քննարկել, որովհետեւ իրականում արդեն այդ հույսն էլ չկա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։